Հայաստանի վարչապետին հորդորում եմ կոչանալ իրավապահ բոլոր մարմիններին վերադառնալ օրինականության դաշտ, անհապաղ վերադարձնել ինձ և իմ ընտանիքին պատկանող գույքերը և դրամական միջոցները, կալանքից ազատել ինձ և ընտանիքիս պատկանող դրամական միջոցները։ Միևնույն ժամանակ հրապարակային հայտարարում եմ, որ վերանշված գործողությունները կատարելու և Հայաստանի Հանրապետությունում իրական օրինականություն հաստատվելու դեպքում պատրաստ եմ օրինական կարգով ինձ պատկանող դրամական միջոցների որոշ մասը որպես բարեգործություն նվիրաբերել Հայաստանի Հանրապետությանը, իմ նախընտրած ոլորտը զարգացնելու և իրապես հզոր հայրենիք կառուցելու նպատակով, ինչը մշտապես լրելիայն կատարել եմ։